ձեզ։ Նիկոլ Փաշինյանի մոտ անձի երկվություն է, երբ նա մի կողմից փորձում է դիմել Եվրամիությանը հիբրիդային հարձակումների դեմ օժանդակություն ստանալու համար, այն դեպքում, երբ հիբրիդային հարձակումների աղբյուր ներկայացնում է Ռուսաստանը իր քարոզչական, իշխանական եւ մերձիշխանական բոլոր խողովակներով, իսկ մյուս կողմից մեկնում է հենց այդ Ռուսաստան, պարբերաբար շփվում Ռուսաստանի ղեկավարության հետ, հավաստիացնում է կապերը խորացնելու պատրաստակամության մասին, շնորհակալություն է հայտնում Ռուսաստանի Դաշնության նախագահին Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատմանը աջակցելու համար, այն դեպքում, երբ դարձյալ իշխանական եւ մերձիշխանական քարոզչական խողովակներով հավաստիացնում է Հայաստանի հանրությանը, որ միայն Ռուսաստանն է, որ փորձում է խանգարել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության հաստատմանը, Ռուսաստանն է միակ երկիրը, որը չունի հակամարտության կարգավորման ցանկություն։ Գործնականում, սակայն, սա ամենևին էլ անձի երկվության հարց չէ։ Սա անձի իշխանության պահպանման հարց է, որով զբաղված է Նիկոլ Փաշինյանը։ Իսկ մնացյալը այն անձանց խնդիրն է, որոնք հալած յուղի տեղ սպառում են այն մտայնությունը կամ մատուցվող այն, այսպես ասած, իրականությունը, թե Նիկոլ Փաշինյանը Հայաստանը դուրս է բերում Ռուսաստանի ազդեցության գոտուց եւ տանում դեպի Եվրամիություն։ Իսկ Ռուսաստանն էլ բարկացած լինելով այդ ամենից, փորձում է Հայաստանը ենթարկել հիբրիդային հարձակումների։ Գործնականում պատկերը շատ ավելի պարզ է, եթե դիտարկում ենք քաղաքական մոտիվների եւ շահերի տեսանկյունից։ Նախ պարզապես ծիծաղելի է մտածել, որ Նիկոլ Փաշինյանն օրինակ կարող է խաբել Եվրամիությանը կամ Ռուսաստանին այս ու այնտեղ Ռուսաստանի դեմ խաղացող ներկայանալով կամ Եվրամիության դեմ խաղացող ներկայանալով, ինչ որ ձևացնելով արևմտամետություն, ռուսամետություն եւ այլն։ Աշխարհաքաղաքական կենտրոններին խաբելու մասին մտածելը կամ պատկերացնել, թե հնարավոր է լինել այսպիսի տրամաչափի խաղացող երկրի առաջնորդ եւ խաբել ուժային խոշոր կենտրոններին, սա իսկապես միամիտ է եւ ծիծաղելի։ Կրկնեմ, ամեն ինչ շատ ավելի պարզ է քաղաքական շահերի եւ մոտիվների տրամաբանության համատեքստում։ Իհարկե, այդ դեպքում շատերը հարց են տալիս, թե Եվրամիությունն ինչպես է հավատում Նիկոլ Փաշինյանին, երբ տեսնում է, թե նա ինչպես է հարաբերվում Ռուսաստանի Դաշնության հետ։ Իսկ ով ասաց, որ Եվրամիությունը հավատում է Նիկոլ Փաշինյանին, եւ ընդհանրապես քաղաքականությունը այս հավատալ կամ չհավատալու կատեգորիաներով է չափվում։ Եվրամիության համար հիբրիդային հարձակման դեմ Նիկոլ Փաշինյանի այս շտապօգնության կանչը լեգիտիմ առիթ է Հայաստանի նախընտրական process-ին միջամտելու, նախընտրական process-ում սեփական ազդեցությունը մեծացնելու, ընդլայնելու, ինտենսիվացնելու համար։ Իսկ դա էլ միջոց է, որպեսզի Եվրամիությունը սպասարկի իր քաղաքական շահերը, նարատիվները, նպատակները, ձգտումները։ Սա շատ պարզ է եւ այս տեսանկյունից կրկնեմ Նիկոլ Փաշինյանի այդ օգնության կանչը Եվրամիության համար ընդամենը միջամտելու առիթ է։ Օրինակ, ինչ է շահելու Եվրամիությունը, եթե այսպես ասած չհավատա այդ օգնությանը։ Գործնականում ոչինչ։ Հակառակը պարզ է, թե ինչ է կորցնելու է Հայաստանի նախընտրական այս process-ին, որտեղ անկասկած միակ արտաքին շահառուն բոլորովին Եվրամիությունը չէ։ Մի շարք են լինելու եւ արդեն իսկ կան աշխարհաքաղաքական խոշոր արտաքին շահառուները, այդ թվում իհարկե նաեւ Եվրամիությունը։ Եվ այսպիսով, եթե Եվրամիությունը չհավատա Նիկոլ Փաշինյանի այդ օգնության կանչին, ընդամենը կորցնելու է ավելի ինտենսիվ մասնակցության, իր ազդեցությունը առավել ինտենսիվ եւ ընդգրկուն առաջ մղելու մի լեգիտիմ հնարավորություն։ Առավել եւս, որ Նիկոլ Փաշինյանն ինքն էլ չունի կորցնելու ոչինչ իշխանությունից բացի, եւ այս տեսանկյունից ունի նաեւ Եվրամիության կարիքը, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ներքին նախընտրական process-ում իր խնդիրները լուծելու համար անշուշտ դիմելու է, արդեն իսկ դիմում է եւ հնդածս թերևս անհրաժեշտությունը այդ քայլերի մեծանալու է ոչ համաչափ եւ ոչ ժողովրդավարական, ոչ իրավաչափ միջոցների կիրառման։ Եվ այստեղ իհարկե Նիկոլ Փաշինյանի համար շատ կարեւոր է, որպեսզի լինի այդ ժողովրդավարության կնիքը Եվրամիության հավանությամբ։ Այս փոխադարձ անհրաժեշտությունների եւ կարիքների համատեքստում էլ ձևավորվում է այն կոնսենսուսը, որ կազմում է Նիկոլ Փաշինյան Եվրամիություն խաղի առանցքը։ Իհարկե այդ կոնսենսուսը ունի բնականաբար նաեւ փաստարկային հետնաբեմային բազան եւ այստեղ է օրինակ առիթը կամ պատճառը, որ Նիկոլ Փաշինյանը ընդունեց Եվրամիության անդամակցության այդ հայտնի օրենքը որպես Երևանի փաստարկ Բրյուսելի հետ այդ հետնաբեմային հարաբերություններում։
Բրյուսելն էլ բնականաբար ունի իր փաստարկները, այդ թվում օրինակ նույն ոչ ժողովրդավարական միջոցների հարցում, Ռուսաստանի հետ հարաբերության հարցում փաստարկներ Երևանի դեմ, բայց այս փաստարկային հետնաբեմը դա բնորոշ է ցանկացած քաղաքական հարաբերության եւ ցանկացած քաղաքական process-ի, ցանկացած խաղի տրամաբանության։ Սա արդեն քաղաքականության օրգանականությունն է, որը ընդհանուր առմամբ արտահայտում է ընթացիկ շահերը, մոտիվները եւ այլն։ Սրանով պայմանավորվում է այն ընդհանուր տրամաբանությունը, որը ես ներկայացրի Եվրամիություն-Փաշինյան կոնսենսուսի իմաստով, ցույց տալով, որ այստեղ բացարձակապես չկա հավատալ-չհավատալու խնդիր։ Կառաջանա հարց, թե իսկ ինչ է անում այստեղ Ռուսաստանը կամ ինչպիսին է Ռուսաստանի դիրքավորումը, մոտիվը եւ այլն։ Ըստ իս Ռուսաստանն այստեղ չի տեսնում որևէ էական խնդիր։ Ռիսկեր իհարկե տեսնում է, եւ այդ ռիսկերը ռազմավարական մասշտաբի չհասցնելու համար պարբերաբար զգուշացնում Երևանին այն գծերը, այն սահմանները, որ ինքը թույլ չի տա անցնել, որովհետև դրանից այն կողմ իր համար տեսնում է կենսական ռազմավարական ռիսկեր, եւ որոնք անցնելու դեպքում Երևանը կբախվի խնդիրների։ Նիկոլ Փաշինյանն էլ անշուշտ շատ լավ պատկերացնում է, թե ինչ խնդիրներ կարող են լինել այդ գծերը անցնելուց հետո, եւ առ այսօր ոչ մի ռազմավարական գիծ Ռուսաստանի նկատմամբ Նիկոլ Փաշինյանը չի անցել։ Ռուսաստանը հակառակը տակտիկական այս իրավիճակում թերևս տեղի ունեցողի հարցում դիտում է ոչ միայն խնդիրներ կամ ռիսկեր, ինչի մասին նշեցի, այլ ոչ պակաս նաև հնարավորություններ, որքան էլ սա հնչի տարօրինակ։ Ռուսաստանը ներկայումս զբաղված է գլոբալ կարգի վերաբերյալ Միացյալ Նահանգների եւ Չինաստանի հետ բարդ քննարկումներով։ Նաև գլոբալ հարավի ձևավորման բավական բարդ գործընթացով, որը դառնում է նոր աշխարհակարգի համաշխարհային հարաբերությունների ճարտարապետության առանցքային ուղղություններից եւ առանցքային մեխանիզմներից մեկը, որտեղ Ռուսաստանը իր համար տեսնում է առանցքային դերակատարում։ Հարավային Կովկասն այդ փազլի առայժմ փոքր մի կտոր է, որտեղ իրավիճակը ածանցյալ է լինելու այդ շատ ավելի ընդգրկուն ռազմավարական շրջանակում տեղի ունեցողի արդյունքին։ Ինչքան ժամանակում կձևավորվի այդ արդյունքը, ինչքան ժամանակ կպահանջվի դրա խմորման եւ այլնի համար, սա արդեն հարցի բոլորովին մյուս կողմն է, բայց Կովկասը այդ տեսանկյունից ենթակա է լինելու այդ ավելի գլոբալ process-ներում ծավալվող արդյունքին։ Ավելի մեծ շրջանակում անելիքի ֆոնին Ռուսաստանի համար անհրաժեշտ է, որ Կովկասում չլինեն, այսպես ասած, շեղող հանգամանքներ, չառաջանան շեղող խնդիրներ։ Իսկ այդ հարցում Ռուսաստանին Կովկասով շեղելու հարցում բնականաբար առանցքային շահառուներից մեկը առավել ևս այսօր Եվրամիությունն է, կամ ավելի ճիշտ կլինի ասել Լոնդոն-Բրյուսել տանդեմը, որ ներկայանում է Եվրատլանտյան միջավայրում, այսպես ասած, ուլտրագլոբալիստական, լիբերալ գաղափարախոսության կրող թևի տեսքով, որն ի դեպ այսօր բավականին դժգոհ է հենց այն process-ից, որ ծավալվում է Միացյալ Նահանգներ, Չինաստան, Ռուսաստան եռանկյունու շրջանակում, Միացյալ Նահանգները ներկայացված լինելով Թրամփի վարչակազմով։ Այս տանդեմը ի դեպ նաև Թրամփի քաղաքական հակառակորդներն են Եվրաատլանտյան միջավայրում։ Երբ Փաշինյանը գրկում է տանդեմին Կովկասյան հարցերում, Հայաստանի հետ հարաբերության հարցերում, սրանով անշուշտ սահմանափակում է նրանց գործողությունների ազատությունը եւ անկաշկանդությունը, բարձրացնելով Հայաստանի շուրջ, այսպես ասած, կայունության կառավարման համար նրանց պատասխանատվությունը կամ դարձնելով առավել տեսանելի։ Իսկ դա Կովկասի հարցում Ռուսաստանի անհանգստությունը որոշակիորեն թեթևացնող միջոց է կամ գործոն։ Սա է ընդհանուր տրամաբանությունը, որ նաև Ռուսաստանի վարքագծի հիմքում է։ Կրկնեմ, սա այն է, ինչ տեղի է ունենում, այսպես ասած, տակտիկական մակարդակում, որովհետև, ինչպես նշեցի, ռազմավարական մակարդակում տեղի ունեցողի շրջանակը բոլորովին այլ է, շատ ավելի լայն եւ ընդգրկուն, եւ Կովկասը իհարկե որպես ռեգիոն աշխարհաքաղաքականության մեջ կարևոր դեր եւ նշանակություն ունեցող ռեգիոն, այդուհանդերձ լինելու է ահա այս ռազմավարական process-ների ազդեցության գոտում։ Իսկ այդ ռազմավարական զարգացումները դուրս են Նիկոլ Փաշինյանի ազդեցությունից եւ իհարկե ընդհանրապես Հայաստանի կամ համանման տրամաչափով որևէ այլ պետության ազդեցությունից։ Նիկոլ Փաշինյանի ազդեցության տիրույթում է Հայաստանի արդյունավետ կառավարումը, պետական եւ հանրային որակների, հետեւաբար պետական դիմադրունակության աճը, հասարակական համակեցության կանոնների միջավայրի ձևավորումը, հանրային համերաշխության ձևավորումը,
որը տրամաբանորեն այս շրջափուլում պետք է լիներ Հայաստան պետության բովանդակության ձևավորման, վերափոխման, նոր իրողությունների պայմաններում վերելքի նախադրյալների այն համակարգը, որ անհրաժեշտ է Հայաստանի պետական սուբյեկտությունը ապահովելու համար։ Եվ ինչ ենք տեսնում մենք այս ամենի փոխարեն այն տիրույթում, որը, ինչպես նշեցի, գտնվում է Նիկոլ Փաշինյանի ազդեցության գոտում, ազդեցության ենթակա, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքական ղեկավարող ուժի առաջնորդ, որպես Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության ղեկավար։ Մենք տեսնում ենք լիովին հակառակ պատկեր։ Այդ ամենի փոխարեն մենք տեսնում ենք Հայաստանի պետական բովանդակության հավասարեցում կենցաղապետության չափանիշներին, երբ Հայաստանը դիտարկվում է ընդամենը որպես սպառող պետություն, այդ թվում օրինակ նաև հակառակորդ պետության, Հայաստանի հանդեպ ռազմավարական գերակայության ձգտող պետության ապրանքների սպառող։ Միևնույն ժամանակ պետական կառավարման համակարգի գլխավոր խնդիրը դիտվում հայ առաքելական եկեղեցու ռազմավարական ապամոնտաժման հարցը։ Եվ այստեղ է, որ էական է դառնում այն, թե ինչպես են հասարակությանը այս մեր անմիջական ազդեցության, մեր իրական ազդեցության գոտում գտնվող հարցերից շեղում հիբրիդային հարձակումների եւ այլնի մասին, այսպես ասած, քարոզչական հնարքներով, թույլ չտալով հասարակությանը կենտրոնանալ հենց անմիջապես այն խնդիրների վրա, որոնք միտված են կարգավորման մեր ազդեցության դաշտում եւ որոնց կարգավորումը, որոնց արդյունավետ կառավարումն է, որ Հայաստանը բերելու է սուբյեկտային նոր աստիճանի եւ ըստ այդմ ձևավորելու է Հայաստանի նկարագիրը նաեւ համաշխարհային դերակատարների համար։ Ըստ այդմ նաեւ փորձելով ապահովել Հայաստանի տեղը թե ռեգիոնալ, թե համաշխարհային ճարտարապետության համատեքստում պետական սուբյեկտության եւ ոչ թե սպառողական պետության փիլիսոփայության մեջ։